check to hun. Nincs ő. Mit az az? De mit a fek? Ez hol van itt? Ez nem semmit a fek. Ուզում եմ բաց կարող ես այս օգուտ համձեր քորների բարեկամների որովհետև ես մնացելով շճապատել եք մնացել այո ես այնքան ոքսերը մեծ եմ որ ես ծխում եմ ուքի ոնց որ մորանում ա չէ չի մորանում ա ուղղակի փոքացնում ա թե չի մորանում հլել այդքան ֆինանսներ գնում ա դրա վրա պատկերացեք ավելի լավ բաներ վրա կարող եք ծախսել հավորների բոլորը դուք եք պատասխանել հա Դե մենք մեր ընկերներով էլի։ Ահա, բանը։ Հիմնադրամը։ Չէ, հենց այդ հիմնադրամ չունեմ, սա կամավորական սկզբունքների վրա ամարտի իրականը։ Բայց քիչ եք բացառում համար։ Դե որտեղ մենք տենց ավելի շատ ուզում ենք որ այդ ցանկացած անհատ ասկա որ այդ իր պարտականությունն է, ոչ թե դա կազմակերպությունների շրջանակներում լինի, այլ որ ցանկացածը իրան մասը ասկա որ կարա մի բան փոխի, կարա թեկուզ իրան չնչին գումարը ավելացի մի հատ իր ընկերոջ գումարին ու վերջում արդյունք տա։ Այդ է մեր նպատակը։ Ադրբեջանը միջակին է։ Դե ով որ կարող է, անպայման չի ֆինանսապես, կարող է մեկը այլ կերպ աջակցում ես խնդրի։ Որը էլի բավականին կարևոր է։ Ձրանը ինչպես է։ Ես Մարիամ։ Մարիամ, դες որ փոքրիկ ես։ Ադրաբեջան 25% իմ ճանաչում էր, երբ որ աշխատում էր ղեկավարան։ Հա, բայց դիմա չեն ճանաչում։ Բայց դες ինչին է պետք որ ճանաչեն։ Դες ձեր գործերով պետք է ճանաչեն, ոչ թե բու։ Գործերով, ինձ գործերով է ճանաչում։ Դե մարդին ի՞նչ պրոբլեմն է, որ իրանք դες չեն ճանաչում, ոչ թե որտեվ դուք փող չունեք։ Լսեք, մենք է գումար դες չունենք, բայց մենք ամեն ինչ անում ենք, որ ինչ-որ օգուտ տաս կամ ինչ-որ բան։ Ռադիո տան հետևն է, հա։ Հա։ Սա քիչ կամ մոտ մտնեմ։ Նովեր նովա։ Նովերը։ Բարե։ Չես ուզում գաստե։ Չես էլ իմանում որ քեզ դասնամուն ենք վերել, արի։ Մենակ դաշնամուր չէ, փողային գործիք է լինում։ Բայց ոնց տենց 7 տարի չի դպրոցը։ Չէ, ինքը շարունակում ավա։ Շարունակ։ Ահա ուզմա շարունակի։ Հա։ Հա, այսինքն քիչ պատկերք էլի հետաքրքիր է։ Ինչ է փողը նվագում։ Պաստերը երաշտական ընտանիք։ Հա։ Արո մտինի անգամ։ Միշտ ասում ենք, Արնեին չէ ստացվում, միշտ ասում ենք։ Իվան հետ գցենք, ասենք Արնեին երեք։ Ինտես չէ ստացվում։ Փարքասը Աստծո մեզ տվեց։ Մեկի միջոցով մի խոսքով տվեց։ Իսկ ինչ երաշխություն ունի ավելի նախ օրինակ իր ճաշակը։ Իր ճաշակը, պապայի ճաշակը դասականն է։
Պապայից է գալիս, պապան էլ է երաժիշտ եղել։ Ես եմ ես ոչինչ։ Հեռու չեմ Ենի համաչկը տա համերքի ժամանակ էլ, են իր այդ պաստավք էլ որտի դնում է նոտաները, բանան մամաչելով էլ, ասենք բարձրադնում, որ ինքը չերև է, նավորություն է էլ երևի։ Համերքներ տալիսատ են։ Ինքը շատ տանց։ Եղեգնաձոր, Վայք, Գյումրի, Ղարաբաղ, ամեն տեղ եղել են։ Մեր հարևանում հիմա։ Ինքը բայց գնում է հարևանների մոտ նվագելու, թե դպրոց։ Չէ, դպրոցում։ Ահա, սենց մարդիկ ոչ են ու տաղով ումարկաս պետ կաղում, ոտ մարդիկ լավություն է անում, ինչ վատարում է։ Աստը տունը մնար, ասպանիցելի համար։ Ասպեք և կտրվի, չէ, ոնց եք հավատքի կողմից, ես հավատացյալ չեմ, բայց հավատում ուշանց ուժեր ասում, որ իրոք լսում է։ Աստը ոնց կարլա չհավատան, թե մի բանը կա, ոնց կարլա չհավատան։ Եկա ցանկանում եմ դե ցանկությունը փորձեմ կատարել։ Հա, տենց։